Avag de procum da savandogu sutsichnere kamavor atestavorman pilotayn tsragri masin nakhord tari aysoreriner vor imatsan. Nakh vorpes gitelikner stugelu arit yev heto vorpes hnaravorutyun yekamut navelastelu arants yerkmtelu voroshetsin masnaktsumen. Kovkits shat eyin asum dzhvar kelni yev ayl bavor chaghtarenk menk voroshetsink vor միևնույն է պիտի գնանք, այդ ինչ պիտի լինի, որ 60% գոնե չհաղթահարենք անցողիկ միավորը։ Դե եթե չհաղթահարենք, ուրեմն դա էլ լավ է, որ մենք իմացանք, որ չենք հաղթահարում, գուցե մենք ավել ենք գնահատել մեր գիտելիքները, քան իրականում կան։ Տարիների հեռավորությունից աշխատանքային պատկառելի ստաժով 1 օրով նորից ուսանողական հույզերը վերապրելու, քննություն հանձնելու, այսպես ասած մարտահրավերը հաղթահարեց ին պատվով։ Թեստի 70 առաջադրանքը լուծելու համար ժամեր էին հատկացված, իրենք աշխատանքն ամփոփեցին 40 րոպեում։ Երկուսս էլ վաստակել ենք առավելագույն միավորը Եվ մայիս ամսից էլ մենք ավելի խրախուսվեցինք, այս տարվա մայիս ամսից մեր դրույքաչափը արդեն հաշվում են ոչ թե նախկին չափով, այլ 200,000 դրամով է մեր դրույքաչափը գումարած իր վրա եւս 50%։ Ուսուցչի աշխատանքը պահանջում է մասնագիտական անընդհատ զարգացում, պետությունը պիտի ունենար գործիք, որով կխրախուսեր ու կգնահատեր այն։ 2021-ից մեկնարկած ատեստավորման ծրագիրը դարձավ հենց այդ հնարավորությունը, որին կամավորության սկզբունքով մասնակցած ուսուցիչները, հաղթահարելով նվազագույն շեմը 70%, կարողացան փոխել իրենց աշխատավարձի հաշվարկը, բացի այդ ստանալ հավելավճար։ Նվազագույն դրույքաչափը կամավոր ատեստավորումը հաջողությամբ անցած ուսուցիչների համար կլինի 200,000 դրամ 1 դրույքի համար եւ նաեւ դրան կգումարվի 30-50% հավելավճարը համապատասխան արդյունքային ցուցանիշի դիմաց։ 70-ից 79% արդյունքի պարագայում 30% հավելավճար, 80-ից 89% դեպքում 40% եւ 90-ից 100% պարագայում 50% հավելավճար։ Գումարային տեսքով խոսքը համապատասխանաբար 60, 80 և 100,000 դրամ հավելավճարի մասին է։ Ատեստավորում անցած և մրցունակարդյունք ապահոված 475 ուսուցիչ արդեն մայիսից վարձատրվում են նոր կարգով։ Ունենք ուսուցիչներ, որոնց աշխատավարձ գումարած հավելավճար վարձատրությունը ընդհանուր առմամբ հասնում է մինչև 450,000 դրամի և պետությունը կարողանում է խրախուսել այսպիսով ուսուցիչների մասնագիտական զարգացումը։ Բացի կամավոր ատեստավորման վաստակած հավելավճարներից ուսուցիչները հնարավորություն ունեն բարելավել իրենց աշխատավարձը նաև տարակարգի միջոցով։ Եթե առաջինի դեպքում դիտարկվում է առարկայից գիտելիքի իմացությունը, տարակարգի պարագայում ուշադրություն է դարձվում մանկավարժական այլ կարողությունների։ Դիցուք ինչ արդյունքներ են ցուցաբերում տվյալ ուսուցչի աշակերտները տարբեր մրցույթներում, հոդվածներ ունի հրապարակած կամ վերապատրաստող ուսուցիչ է։ Տարակարգի մոտեցման ժամանակ միջև 50% հավելավճարի հնարավորություն ունեն ուսուցիչները։ Եվ մեր այս 475 ուսուցիչներից 130-ը ունեն նաև տարակարգ և կարող են այսպիսով ավելի բարձր վարձատրություն ստանալ, որովհետև մի քանի տեղից հավելավճար ստանալու հնարավորություն ունեն։ Ի դեպ, եթե անցած տարի կամավոր ատեստավորման կարող էին դիմել 7-ից 12-րդ դասարաններում դասավանդողները, այս տարի ծրագիրը հասանելի է նաև 5 և 6-րդ դասարաններում դասավանդողներին։ 1000 հայտ ունենք նախորդ տարի, շուրջ 4000 այս։ Իսկապես ուսուցիչը պետք է լավ վարձատրվի։ Կարինե Աղաջանյան ու Մարինե Մովսիսյան իրենց դպրոցի հատուկ այդ մանկավարժներից են, որ անցած տարի փորձական ծրագրի արդյունավետությանն ապավինելով կամավոր ընդառաջ գնացին։ Նրանց քայլն ու գրանցած հաջողությունը այսօր մոտիվացնում է գործընկերներին նույնը կրկնելու, դպրոցից հետո նավելացել են։